հաշարն է բարեձես։ Փառատոնի տատեսությունը իր ողջ գործունեության ընթացքում հանգել է եզրակացությանը, որ մեր շրջանի երիտասարդությունը ունի massiv ներգրավվածություն շրջանում տեղի ունեցող փոփոխություններին։ Նա շատ քիչ արտահայտել իր միտքը, փորձել են քիչ ներգրավվել շրջանում արկա փոփոխություններին։ Ահա այժմ տաղավարում ենք այսօր քննարկելու ենք մեր պետության կրթական համակարգը։ Արկա մարտահրավերները, ինչպես նաև ազգային փոքրամասնությունների համար հասանելի բոլոր ծրագրերը։ Այս տաղավարում մեր շրջանի ակտիվ երիտասարդներն են, ովքեր հնարավորություն ունեն իրենց կարծիքը հայտնելու, ինչպես նաև խորհուրդներ լսելու։ Եվ ահա, մեր տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք մեր ոլորտի մասնագետներին։ Հյուրընկալել ենք ռեսուրս կենտրոնի ներկայացուցիչ Էլմիրա Դարփինյանին, բարև ձեզ։ Ինչպես նաև հյուրընկալել ենք Նինոս Մինդայի թիվ 3 հանրային դպրոցի տնորեն, ինչպես նաև քաղաքացիական խորհրդի անդամ Արմենուի Ղարսյանին, բարի ողջույն ձեզ։ Շատ ուրախ ենք, որ գտնվում ենք այստեղ։ Ինչպես նաև մեր տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք հենց մեր շրջանի, ոչ միայն քաղաքից, այլև շրջանի գյուղական համայնքների ակտիվ հետաքրքրված երիտասարդներին, բարև ձեզ։ Եվ մեկնարկային խոսքից սկսենք, խնդրեմ։ Հույս եմ հայտնում, որ հաջելի մթնոլորտում կավարտվի մեր այսօրվա հանդիպումը։ Շատ բարի, շնորհակալություն։ Խնդրեմ, Նարմենուի։ Ես էլ ողջունում եմ բոլոր ներկաներին այս տաղավարում և ուզում եմ, հույս ունեմ, կապում եմ հույսեր, որ իրոք լավ երկխոսություն կլինի և մենք կլսենք մեր երիտասարդների կարծիքը, ինչ են նրանք կոնկրետ մտածում այս հարցերի շուրջ։ Եվ այսպես դուք լսեցիք մեր ոլորտի մասնագետների նաև ողջույն ուղերձները և հենց սկզբից ես վստահ եմ, որ տաղավարում մենք ունենք բազում դեռ աշակերտներ, ովքեր որ սովորում են դպրոցներում կամ էլ արդեն դիմորդներ են, ովքեր նոր են ընդունվել համալսարաններում, կցանկանայի լսել ձեր կարծիք, ինչ եք պատկերացնում, ինչպիսին պետք է լինի հենց ուսանողական կյանքը և ինչ դժվարություն կա։ Ես Անի Ավաքյան եմ, բարև ձեզ, ես դեռ չեմ ավարտել դպրոցը և կցանկանայի իմանալ այստեղ գտնվող, այսինքն այստեղ ներկաների կարծիքը, թե որ ոլորտում կարելի է շարունակել ուսումը և ինչ խորհուրդներ կարող են նրանք տալ ինձ։ Շատ շնորհակալություն հարցի համար, խնդրեմ Էլմիրա, ձեր պատասխանը։ Այո, գիտեք ինչպես, ես նախ սկսեմ այստեղից, որ յուրաքանչյուր պարագայում մասնագիտական ուղղությունն ընտրելը, դա անձի հետաքրքրություններից և նախասիրություններից է կախված։ Ես գտնում եմ, որ առաջին հերթին նախասիրությունը և նախապատվությունը պետք է տրվի այն ոլորտին, որը որ կոնկրետ անձը իրեն տեսնում է, որ ոլորտում, որ իրեն տեսնում է։ Եվ հաջորդը իմ խորհուրդս, դուք պետք է որպես արդեն ավարտական, հա, այսպես ասած փուլում գտնվող այսպես աշակերտ, հա, երիտասարդ, պետք է դուք ուսումնասիրեք մեր երկրի սոցիալ-տնտեսական վիճակը և որով պայմանավորված կայացնեք ձեր հետագա որոշումը։ Այսինքն, ինչ եմ նկատի ունենում սոցիալ-տնտեսական ասելով, նկատի ունեմ, որ եթե ենթադրենք ընտրում եք դուք տնտեսագիտության ոլորտը որպես հետագա շարունակելու, դուք պիտի ունենաք արդյոք մենք ունենք այդ մասնագետների պահանջարկը, որ ոլորտները ունեն, և ինչու՞ չէ նաև աշխատավարձի համակարգը պետք է ուսումնասիրեք, որ որքան են վարձատրվում, և իհարկե առաջին հերթին նորից եմ կրկնում, պետք է նախապատվությունը տաք ձեր նախասիրություններին, թե որ ոլորտն է ավելի ձեզ հոգեհարազատ։ Մենուի, դուք ինչ կարող եք ավելացնելով ինձ։ Ասեմ, որ ես համաձայն եմ Տիկին Էլմիրայի հետ, քանի որ խորհուրդ մենք կարող ենք տալ ձեզ ասել, որ ասենք դպրոցում, ասենք դպրոցի, ասենք մեջ մենք արդեն գիտենք, որ ինչ պահանջներ ունի դպրոցը, եթե դուք ձեզ տեսնում եք, որ դուք ավարտելուց հետո պիտի գաք աշխատելու դպրոց, ուրեմն դուք պետք է ընտրեք այնպիսի մասնագիտություն, որը հոգեհարազատ է ձեզ։ Ասենք, որ եթե դուք հիմա ընտրելու եք, ասենք խորհուրդ տվեցին ձեզ, դուք գնացիք այդ ձեր տնտեսագիտականը, ավարտելուց հետո միևնույն է, դուք զուգահեռ պետք է ընտրեք համալսարանում, դուք ընտրում եք, ասենք, մանկավարժություն, այդ 60 կրեդիտն եք դուք ընտրում, և միևնույն է, դուք վերադառնալու եք դպրոց, ասենք, դրա համար դուք պետք է հենց սկզբից իմանաք, որոշեք, որ եթե դպրոցում ինչ-որ մի մասնագիտության, ասենք, մասնագետների պրոբլեմ կա, դպրոցը ձեզ կարող է խորհուրդ տալ, որ քանի որ դու ես ունակության տեր անձն ես, քո մոտ լավ է ստացում, ասենք, քիմիան, ֆիզիկան, կամ էլ քո մոտ լավ է ստացում, ասենք, հումանիտար առարկաները, ուրեմն դու կարող ես ընտրել այս մասնագիտությունը, և ասենք, որ սովորելու համար հիմա, եթե դուք տեսնում եք խնդիրը, որ դա լեզվի ինչ-որ բարիերն է, ասենք,
դուք շատ լավ գիտեք, որ արդեն մի քանի տարի է մեր կառավարության կողմից կա հատուկ ծրագիր 1.4, որտեղ որ դուք առաջի տարին սովորելու եք պետական լեզուն, այսինքն լեզուն, որով դուք շարունակելու եք ձեր 4 տարվա ուսումը, ուրեմն դուք պետք է այդ ծրագրով արդեն հետաքրքրված լինեք եւ դա շատ լավ ծրագիր է, արդեն մենք փորձ ունենք, արդեն ուսանողներ էլ ունենք, որոնք որ ավարտել են, վերադարձել են, աշխատում են թե մայր իրենց դպրոցներում, թե աշխատում են մեր շրջանի, ասենք ինչ-որ մի տարբեր կազմակերպություններում, հաստատություններում, դրա համար դուք պետք է, մենք ձեզ խորհուրդ կարող ենք տալ, ուղղություն տալ, թե որ ունակությունն է ձեր մոտ ուժեղ, ասենք դպրոցը, կոնկրետ դպրոցը, ձեզ կարող է այդ խնդրի մեջ օգուտ ցույց տալ, իսկ լուծում ցույց տալ, իսկ մնացած արդեն դուք պետք է որոշեք, ուր պետք է գնաք, արդյոք դուք կարող եք հաղթարել այդ լեզվի բարիերը, թե չեք կարող հաղթարել, դա էլ դուք պետք է նկատի ունենաք, որովհետև որ հիմա արդեն դպրոցներում հարցը շատ լավ դրված, ասենք պետական լեզվի, ասենք ճիշտ ասած, ես որպես տնորեն արդեն մի քանի տարի է, այդքան էլ չեմ տեսնում, որ մենակ լեզվի պրոբլեմն է, որ դուք չեք կարող գնալ սովորել, որովհետև լեզուն այնպիսի բան է, որ լեզուն սովորում են, ասենք շրջապատի մեջ ավելի շատ, իսկ մեր մոտ երեխաները միշտ էլ ձգտում են, որ գնան, ասենք մայրաքաղաք, քանի որ այնտեղ էլ բնակչությունը խոսում է վրացերեն լեզվով, այդտեղի պրոբլեմը ես չեմ տեսնում, ուղղակի դուք պետք է որոշեք ձեր ունակությունը։ Ցանկանայի իմանալ, թե ինչ միջոցներ են ձեռնարկվում մեր քաղաքում կրթության որակի բարձրացման համար։ Եվ պետությունը, կառավարությունը ինչպես է խրախուսում այն խավը, որը ունի սոցիալական խնդիր ուսման ոլորտում հաջողություն ունենալու հարցում։ Քաղաքում հարցը այսպիսին էր, որ քաղաքում ինչ է արվում, հա, կրթական ոլորտը բարելավելու համար։ Քաղաքում գործում են ինչպես պետական, այնպես էլ ոչ կառավարական, հա, կազմակերպություններ, ինչպես կառավարական, այնպես էլ ոչ կառավարական, եւ առասամթավրով օրգանիզացիաները նկատի ունեն, որտեղ որ դասավանդվում են, այսինքն ընդհանուր պարապմունքներ են ընդանում անգլերեն, լեզվի որակի բարելավման համար վրած, լեզվի որակի, հա, իմացության բարելավման համար, բացի դրանից կարող եմ ասել, այսպես համընդհանուր որ խոսենք, օրինակ դպրոցներն են գործում որպես ուսումնական հաստատություններ, ցավոք սերտի մենք շրջանում չունենք բարձրագույն ուսումնական հաստատություններ, չունենք կոնկրետ մասնագիտական հաստատություններ, հա, եւ այդ ուղղությամբ այս տարի մի նորություն իմացանք, աստված որ հաջողությամբ ավարտվի, պետք է մեր մոտ բացվի պրոֆեսիոնալ, հա, պրոֆեսիուլի դատեսեբուլեբա, որտեղ որ պետք է ուսուցումը ընթանա, ենթադրենք առաջնայինը նախատեսված ջրի լաբորատորիաների աշխատողների մասնագիտական մասնագիտացում, հա, աշակերտների, որը որ նախատեսված կլինի 15 տարեկանից բարձր երեխաների համար։ Մենք այդ հանդիպման շրջանակներում մեզ տեղեկացրեցին, որ Սոփլիո բանկին, հա, համաշխարհային բանկի ֆինանսավորման PAI-ը այդ ամենը իրականացվում, մեր խնդրանքներ, որ մի քիչ մասնագիտական այդ ոլորտը ընդլայնվի եւ հարցը քննարկման է դրված, շուտով կսկսվեն շենքի շինարարության աշխատանքները, առայժմս կլինի 25 հոգու համար նախատեսված եւ այլն, այսպիսի տվյալներով մի խոսքով կարող եմ ասել, որ մի քայլ առաջ ենք ընթանում, որպեսի բացի դպրոցի ուսումնական հաստատություններից, դպրոցականից, նաեւ շրջանում գործեն մասնագիտական ուսումնական հաստատություններ, որը որ ես շատ եմ կարևորում, բացի բարձրագույն ուսումնական հաստատություններից, պետք է նաեւ լինեն միջին մասնագիտական հաստատություններ, որ այսպես ասած այն մասնագիտությունները, որոնք որ աչքի թող են եղած, որը որ ասենք սանտեխնիկայի ուղղությամբ աշխատողները, էլեկտրատեխնիկայի ուղղությամբ աշխատողները, մեքենաների էլեկտրատեխնիկայի ուղղությամբ, ինչու ոչ, նաև մենք սամանային գոտում ենք ապրում Հայ-Վրաստան սամանագծում աշխատողների, հա, անցակետում աշխատողների մասնագիտական ուղություններ, որ լինեն, շատ ողջունելի կլինի, այդ հարցը ես ինքս բարձրացեցի եւ նրանց կարծիքը նույնպես դրական էր, հույս ենք հայտնում, որ մի առաջընթաց կունենանք այս ոլորտում։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչ է անում Վրաստանը սոցիալական անապահովների համար,
Ես ասեմ, որ այս ուղությամբ ուրեմն 1+4 հատ ծրագրով ընդունվողների համար ցավոք սրտի չի տարածվում այսպես ասած առանձնահատուկ մոտեցումը, հա, պետության կողմից։ Ուսանողները, ովքեր կընդունվեն 4-ը քննություն հանձնելով, նրանք անմիջապես որպես բարձրալեռնային շրջանի աշակերտներ եւ որպես ոչ վրացական դպրոցներում ավարտողներ ֆինանսավորվում են լրիվ ֆինանսավորմամբ 100%-անոց գրանտով։ Սա օրինակ մեր ներկաներից մեկը, Ստեփան, հա, կարծեմ ես ճանաչեցի ձեզ, ինքը այդպես հանձնեց անցած տարի քննությունը 4 քննությունով եւ որոշակի խնդիրների պատճառով առաջին կուրս չնստեց, բայց ինքը հաղթահարել էր այդ շեմը եւ ֆինանսավորում անպայման ձեր կբերեր, եթե մի այլ խնդիր առաջացավ ընթացքում, մի խոսքով։ Եվ նման դեպք ունեցանք նաեւ անցած տարի Հեշթիայի համար առաջի դպրոցի ավարտողը էլի 4 քննությունով հանձնեց անմիջապես, վրացերեն լեզվի բարիերը հաղթահարեց, որի մասին որ ամենաշատն են անհանգստանում, եւ նույնպես այս պահին սովորում է անվճար։ Իսկ սոցիալական անապահովների համար հիմնականում կոնկրետ փաթեթներ գործում են, միշտ սեպտեմբեր ամսին են լինում գրանցումները եւ այլն, բայց ելի եմ ասում, որ դա վերաբերվում է այն աշակերտներին, այն դիմորդներին, ովքեր 4 քննությունով են ընդունվում։ Ավարտական շրջանը դա մի բարձ շրջան է, որովհետև դու մտնում ես կյանքի նոր փուլ եւ բազմաթիվ խոչընդոտներ կան, իսկ այն հարցը այսպես ուղեմ, ինչպես հաղթահարել այդ բոլոր խոչընդոտները։ Չնայած որ ավելի շուտ դուք պետք է արդեն որոշում կատարեք, թե ուր եք գնալու դուք սովորելու, եւ ձեր խնդիրների պարզաբանումը հենց կսկսվի, ասենք, փետրվարի կեսերից, մարտից կսկսվի, եւ դուք կիմանաք այն խոչընդոտների մասին, որոնք ձեզ սպասելու են ընդունելության ընթացքում։ Ասեմ, որ բավականին լավ էլ տեղեկացված եք, ահագին բաներ էլ գիտեք դուք, ուղղակի հիմա ձեր որոշումը կոնկրետ կայանալու է նրանում, թե դուք ուր եք գնալու սովորելու։ Եթե դուք ընտրելու եք Վրաստանի կրթությունը, վրացական բուհերն եք գնալու, ապա այնտեղ ուրիշ խնդիրներ են։ Եթե դուք գնալու եք, ասենք, Հայաստանի բուհերը, այնտեղ ուրիշ խնդիրներ են։ Իսկ կոնկրետ էլ եմ կրկնում, ընդհանուր ինչ-որ մի գլոբալ հարց չկա, որ դուք պետք է պարզաբանեք։ 1+4 ծրագրի մասին տեղեկացված են, բոլորն էլ գիտեն, քանի որ քույր եղբայր ունենք, մեր դպրոցներում շատ սովորողներ էլ ունենք, իսկ Հայաստանին գնացողներին հարցերն էլ դուք գիտեք, բոլոր պարզաբանել եք։ Խնդիրն է կայանում, էլի եմ կրկնում նրանում, թե դուք կոնկրետ պետք է հիմա այդ 12-ի սկզբից որոշեք, թե ինչ եք դուք ընտրելու եւ ուր եք դուք գնալու։ Ընտրեցիք, ասենք, պետական լեզվով սովորելը, որ դուք վերադառնաք, պարզ է, որ հարազատ քաղաքը վերադառնաք, պարզ է, որ դուք արդեն աշխատանքի ընտրության ավելի հեշտ կունենաք, ընտրությունը ձեր հեշտ կլինի, քանի որ դուք տերապետում եք պետական լեզուն եւ գիտեք, որ եթե մենք ապրում ենք Վրաստանում, կապ չունի, որ պետության մեջ էլ ապրենք, որ պետական լեզուն որն էլ, որ պետական լիներ, մենք բոլորս որպես քաղաքացի պետք է իմանանք այդ լեզուն։ Դրա համար էլի եմ կրկնում, հարցերը զարգանում են ընթացքում, կոնկրետ նյուանսներ են, որոնք որ մանրամասն էլեմենտները, որոնք որ ձեզ դա ընթացքում կլինի։ Իսկ ես չեմ տեսնում ոչ մի խոչընդոտ եւ ոչ մի դեպքում էլ չեմ կարծում, որ ինչ-որ խոչընդոտ կլինի ձեր ընտրության մեջ։ Հարցին անդրադառնամ, ուղղակի տեղեկատվության կարգով եմ ուզում, հնարավոր է այս հարցը էլ չշոշափվի մեր այսօրվա հանդիպման ընթացքում։ Ուրեմն մասնագիտական հաստատությունների մասին, որ խոսեցինք, միջին մասնագիտական եւ բարձրագույն մասնագիտական երկու ուղղություններ կան, այդտեղ մի փոքր տարբերություն կա այդ մասնագիտական կրթության միջև։ Ուզում եմ ասեմ, որ մինչև ապրիլ ամսից մինչև սեպտեմբերի 15-ը Վրաստանում հայտարարված է քոլեջներում, հանրության համար հասանելի բառով ասեմ, քոլեջներում ընդունելությունը, հա, եւ այդտեղ մի այսպիսի նրբություն կա pedagogical լեզվի հետ կապված ասեմ, որ այո, օգոստոսի 3-ին հրաման տրվեց, հա, կրթության նախարարության կողմից արձանագրվեց մի այսպիսի հետաքրքիր փաստ, որ պետք է քոլեջները ընդունելության ժամանակ անպայման հաշվի առնեն Հարակարթու Լենովանի ոչ վրացական դպրոցների ուսանողներին եւ անպայման 1 տարի անվճար վերապատրաստում, 1 տարի կամ 6 ամիս կամ 3 ամիս կախված պահանջներից ուսանողի
պետք է անպայման լեզվի վերապատրաստում իրականացնեն եւ հետո շարունակեն քոլեջում համապատասխան ժամանակահատվածում ուսուցումը։ Այսինքն այս գրանցումը նույնպես ուզում են, որ տեղեկությունը ապահովված լինի, մինչև սեպտեմբերի 15-ին ցանկացողները կարող են գրանցվել Թբիլիսի մասնագիտական հաստատություններում կրթական, ինչպես նաև ունենք Ախալքալաքում, ունենք նաև Ախալցիխեյում, այո, Ախալքալաքում գործում է, որքան գիտեմ, Սամ Սխեչավախեթի համալսարանից քոլեջը, եւ Ախալցիխեյում բավականին այդպես հայտնի է նույն քոլեջը, ելի համալսարանից քոլեջը, ինչպես նաեւ Օպիզարի քոլեջը, որոնք որ պետական կարգավիճակ ունեն եւ տալիս են այնպիսի փաստաթուղթ, որը որ հետագայում աշխատանքի ոլորտում նույնպես պետք կգրանցվի։ Դրանք ասած են, որ քոլեջում 5 ուղղություն կա, որը որ լրիվ անվճար է։ Այո, այսինքն այնտեղ ֆինանսավորում պետք է։ Այո, իմ ասած պետական միջին մասնագիտական հաստատությունները նույնպես անվճար են, եթե պետականն է ընտրում, կարծեմ ոչ պետականները նույնպես ունեն անվճար ուղղություններ, բայց պետականները անվճար են, ու այդ անվճարներին գրանցումը մինչև սեպտեմբերի 15-ին Ինչ-ինչ պատճառներով չեն կարողացել նույնպես ներկա լինել մեր տաղավարում եւ մասնակցել քննարկումներին, սակայն նրանք տեսողներ են հղել, դրանք արդեն ապագա ուսանողներն են, դիմորդներն են, ովքեր որ ընդունվել են արդեն եւ ինչ-ինչ չափով գիտեն, թե ինչպիսին է ոլորտը եւ ինչպիսի դժվարությունների առաջ պետք է կանգնեն։ Տեսնենք տեղ ծաղղերցը եւ այժմ սովորում եմ Մեծ Գոնդուրայի հանրային դպրոցում, փոխադրվեցի 11-րդ դասարան, իսկ դպրոց ավարտելուց հետո ցանկությունս մեկն է ուսումը շարունակել Թբիլիսիում բժշկականի ուղղությամբ, քանի որ շատ եմ սիրում թե մասնագիտությունը, թե Վրաստանը, քանի որ այստեղ եմ ծնվել, այստեղ եմ մեծացել, ավելի ինձ հոգեհարազատ է եւ ավելի շատ եմ սիրում Վրաստանը։ Ճիշտ է, մեկնելով Թբիլիսի, ուսումը շարունակելով այնտեղ, շատ հիմնախնդիրներ կան, դրանցից մեկը լեզվին տիրապետելն է։ Ճիշտ է, որոշ չափով տիրապետում ենք դպրոցում սովորածը կամ ինքնակրթությամբ զբաղվածը, սակայն բավական չէ ավելի շատ տիրապետելու վրացերենին, սակայն դա արդեն ժամանակի հարց է, եթե կա ցանկություն, կա նպատակ, ամեն ինչը հաղթահարելի է, նաև դուրս ես գալիս գյուղը, փոքր գյուղ ու մեծ շրջապատ, միանգամից շրջապատի փոփոխությունը, թե մարդկանց ծանոթությունը, թե վրացիների մեջ, դա եւս կարելի ասել ինչ-որ հիմնախնդիր է, քանի որ անծանոթ է շրջապատը, միջավայրը, բայց հետս հետը արդեն ընտելանում ես։ Թբիլիսիում եմ ուզում շարունակել կրթությունս, քանի որ մեծ հնարավորություն է տալիս ուսանողին ուսումը շարունակել այդ երկրում, ֆինանսավորում է հենց Վրաստանը եւ շատ այլ հնարավորություններ է տալիս յուրաքանչյուր մարդու։ 1+4 ծրագրով ընդունվել եմ Ջավախիշվիլի համալսարան եւ պատրաստվում եմ ուսումը շարունակել հենց Թբիլիսիում, Վրաստանում, որովհետեւ անկեղծ ասած, բացի Վրաստանից ուրիշտեղ չեմ պատկերացնում ապագան, երբ ինձ ընտրության առաջ էին կանգնեցնում, թե որտեղ Հայաստան, թե Վրաստան, ես միանշանակ Վրաստանն էի նշում, որովհետեւ Հայաստանում մի տեսակ չեմ պատկերացնում։ Ուզում եմ սովորել իրավաբան եւ կարծում եմ, որ եթե սովորեմ, այնպիսի մասնագիտություն եմ նախընտրել, որ ցանկացած ոլորտում կարող եմ աշխատել, սկսած դպրոցից, եւ կարծում եմ, որ եթե ավարտեմ, կգամ գյուղ եւ կզարգացնեմ այստեղ, կկրթեմ նաեւ դպրոցում, հետո նաեւ կարող եմ աշխատել բանկերում, չնայած որ գերագույն նպատակս մեկն է, որ հենց աշխատեմ իրավաբան, հենց մեր երիտասարդներին, հենց դպրոցականներին, ովքեր ուզում են սովորել, ձեր կարծիքով օրինակ հենց տեսաղերսի վերաբերյալ ընտրեմ։ Բարև ձեզ, ես Նազարեթյան Սուսաննան եմ։ Ուսանող դառնալու մասին դեռևս չեմ կարող կոնկրետ կարծիք արտահայտել, որովհետև դեռ դպրոցում եմ սովորում, բայց իմ կարծիքով շատ կարևոր է գոնե մոտավոր պատկերացում ունենալ, թե ինչպես ես տեսնում քո ապագան, եւ համաձայն եմ այն կարծիքների հետ, որոնք հենց նոր լսեցինք, որ պետք է անպայման իմանալ վրացերեն լեզուն, եւ բացի այդ շատ կարեւոր է, որպեսզի մենք մեր ուսումը շարունակելուց հետո վերադառնանք, բայց այնուամենայնիվ կցանկանայի բարձրացնել մի հարց, կապված է վրացերենի եւ այլ լեզուների հետ։ Ինձ շատ անգամներ նշվեց, որ պետական լեզվի իմացությունը շատ կարեւոր է, եւ դրա համար ուզում եմ ասել, որ
ունենք հնարավորություն, թեկուզ դպրոցական հասակում, ինչ որ չափով տիրապետել վրացային լեզվին, բացի դպրոցից, գոյություն ունի նաև Զուրաբ Շմանյայի անվան դպրոցը, որտեղ շատ լավ սովորեցնում են վրացային լեզուն, սակայն այնուամենայնիվ հարկավոր է նշել, որ բացի վրացային լեզվից ներկայիս դրությամբ շատ մեծ տարածություն ունի նաև անգլերենը, և ինձ կոնկրետ ինձ հայտնի չեն այնպիսի խմբակներ, որտեղ կարելի է ստանալ բարձր մակարդակի անգլերենի դասընթացներ։ Կան արդյոք այդպիսի վայրեր, այդպիսի խմբակներ, որտեղ կարելի է նորմալ ուսումնասիրել անգլերեն լեզուն։ Գալցեն հարցի համար, ճիշտն ասած, իրոք շատ ճիշտ հնչեցվեց, որ լեզուների հարցը, հա, այսպես, անգլերենի բարձր մակարդակի, բարձր որակի մասին ցավոք գնահատում չեմ կարողանել ու չեմ կարող ասել, թե արդյոք կան բարձր որակի անգլերենի կրթություն տվող, հա, հաստատություններ եւ այլն, կոնկրետ մեր քաղաքի մասին է խոսքը, իհարկե, բայց ես ինչքանով որ տեղյակ եմ, այսպես ասած, դիմորդները միշտ անհատական պարապմունքների տեսքով են, հա, ավելի շատ լրացնում իրենց այն բացը, որը որ դպրոցից չեն ստացել, և նաև պետական լեզվի հետ կապված, այո, համաձայն եմ, որ գործում է Զուրաբ Ժվանյայի անվան կառավարական, հա, դպրոցը, որը որ այո, բավականին մեծ, այսպես ասած, ընդլայնված աշխատանք է իրականացնում լեզվի ուսուցումը, տիրապետումը լավացնելու ուղղությամբ։ Սկզբնական շրջանում դպրոցը ծառայում էր այն, այսպես ասած, կատեգորիային, հա, մարդկանց, ովքեր պետական հաստատություններում էին աշխատում, և վերջին տարիներին բավականին այսպես ընդլայնվեց ուսուցիչների ուղղությունը վերապատրաստումների վրաց լեզվի ուղղությամբ, քանի որ ուսուցչի մասնագիտական զարգացման այդ օրենքի մեջ, այսպես ասած, փոփոխություն մտավ, որ ցանկացած գործող ուսուցիչ, ով որ մինչև 2015 թիվը աշխատում էր դպրոցում, նրանք պետք է տիրապետեն B1 մակարդակի վրացերեն լեզուն և պետք է անպայման անցնեն 48-ժամյա երկարաժամկետ տրեյնինգներ և այլն, և այդ ուղղությամբ Ժվանյայի դպրոցը բավականին մեծ աշխատանք իրականացրեց ոչ վրացական դպրոցների ուսուցիչների մասնագիտական զարգացման ուղղությամբ, և ինչպես նաև հետաքրքրությունը մի տեսակ շատացավ, կան ծնողների որոշ մաս, ովքեր նույնպես բավականին հետաքրքրված են, և ավարտական, այսպես ասած, դասարանների աշակերտները նույնպես բավականին, այսպես, ներգրաված են վրաց լեզվի ուսուցման առումով, բայց ցավոք սրտի անգլերենի հետ կապված չեմ կարող որևէ այսպես գնահատական տալ, թե արդյոք մեր մոտ կան, բայց գիտեմ, որ կան խմբակներ, որոնք գործում են, ցավոք այդ պատասխանը չեմ կարող այս պահին հնչեցնել։ Իսկ ինչ վերաբերվում էր, եթե կարելի է, եթերում հնչեցված հիմնախնդիրների մասին մի երկու բառ խոսեմ, ուրեմն այստեղ նշվեց, որ դժվարություններ կան նաև քաղաքին ծանոթանալու, հա, և գյուղից քաղաք տեղափոխվելու հետ կապված, այսօր այնքան շրջահայաց են մեր ավարտական դասարանների երեխաները, այնքան դուրս ելած են, որ չեմ կարծում, որ այս խնդիրը այսպես մեծ հա ազդեցություն ունենա, իհարկե հոգեբանական առաջին 1-2 ամիսը հոգեբանական մեծ, այսպես ասած, փոփոխություն է մարդու կյանքում մեծ վիճավայրի մեջ ընդելանալը, բայց եթե ասենք Հայաստանում շարունակենք, էլի Երևանը մեզ համար էլի անծանոթ է, հա, սա այս խնդիրը չեմ կարծում, որ իրոք այսպես ասած խնդրահարույց թեմա է, իսկ ինչ վերաբերվում է այսպես 1+4-ը կրթական համակարգին, ես ասեմ, որ համակարգը հիմնականում գործում էր այն նպատակով, որպեսզի հասանելիությունը ապահովեր կրթության, և այդ լեզվի բարիերի հարցը իհարկե այդ 1 տարվա ընթացքում հաղթահարել է, ես չեմ կարծում, որ լիարժեք կերպով է դա լինում, հետագայում նույնպես ուսումնառության ընթացքում նույնպես նոր բառեր են սովորեցվում, նոր տերմիններ, մասնագիտական տերմինոլոգիա և այլն, համաձայն եմ, որ դա շատ բարդ պրոցես է, բայց դրան պատրաստ լինելու համար այս տարի մեր կրթական համակարգում մի մեծ բարեփոխում է կրթական ոլորտում ընթանում ոչ վրացական դպրոցների համար, դա երկլեզու ուսուցման համակարգն է, կարծեմ շատ կարևոր թեմա է դպրոցների հետ կապված, որովհետև այս տարվանից, այս ուսումնական տարվանից 23-24-ից բոլոր ոչ վրացական դպրոցներում ներմուծվում է երկլեզու ուսուցման համակարգը, այն իրենից ներառում է 3-րդ սերունդի ազգային ուսումնական պլանի ներմուծում երկլեզու տարբերակով, այսինքն դասապրոցեսները որոշ առարկաների ուղղությամբ ընթանալու են և վրացերեն և հայերեն համատեղելիության կարգով, այդ առարկաներն են այս պահի դրությամբ աշխատանքի ուսուցումը, ես և հասարակությունը, մաթեմատիկան և բնությունը։
Այո, բավականին կարևոր, այո, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նոր տեղեկության համար կարևոր հենց ուղղություն եւ ինտեգրման գործում շատ կարևոր քայլ է ձեր կարծիքը։ Ես միշտ էլ ասում եմ, որ ինչ որ մի բանի հասնելու համար մարդ պետք է նպատակ դնի, այսինքն այդ նպատակը պետք է փոքրուց լինել, եթե հիմա տեսեք մեր կրթության նախարարությունը դրել է նպատակ, որ երեխան, ոչ վրացական դպրոցի երեխան, պետք է դպրոցը ավարտի եւ տիրապետելով լեզուն, դրա համար մտցվել է դպրոցներում երկլեզու ուսուցումը, ասենք այս տարի բոլոր դպրոցներում են, բայց մի քանի տարի դա պիլոտային ռեժիմով էր աշխատում, որի մեջ նաև մեր դպրոցներ են գրկված։ Ուզում եմ ոչ թե մենակ, ասենք մեր երիտասարդներին ասեմ, որ ոչ թե մենակ, ասենք լեզվի խնդիրն է լինում, ասենք փոքր քաղաքից, գյուղից, որ գնում ես մեծ քաղաք, նաև այն պրոբլեմն է մեզ շատ խոչընդոտ մեզ համար դառնում, որ մենք մեր մոտ ասենք ուրիշ, ասենք մենտալիտետ է զարգացած, իսկ մեծ քաղաք, որ ընկնում ես, այնտեղ արդեն լրիվ դու ընկնում ես անծանոթ աշխարհ ես ընկնում, որտեղ դու պետք է ճիշտ կողնորոշվես եւ ճիշտ կարողանաս քո տեղը գտնել այդ մեծ շրջապատի մեջ։ Ինչի են ասում, որ մեծ քաղաք է, մեծ հնարավորություններ են, դրա համար մենք պետք է արդեն դպրոցից, մենք պետք է նպատակով ոչ թե միայն սովորենք, ասենք ճիշտ է, որպես մանկավար ես միշտ էլ պահանջում եմ, որ պետք է ուսուցումը լինի առաջի տեղում, բայց ես միշտ էլ երեխաներին մոտ զարգացնում եմ այն ֆակտորը, որ դուք տեսեք, ստեղ մենք ուրիշ ձև ենք մտածում, մեծ քաղաքում ուրիշ ձև են մտածում, այն որ ստեղ մեր, ասենք, մամաները, պապաները, տատիկները, պապիկները ասում են, ամոթ է, աղջիկ ես, չի սազում քեզ, տղա ես, քեզ ես չի սազում, ասենք, ու դու ընկնում ես մեծ քաղաք ու տեսնում ես, որ այն ինչ որ մեր գյուղում, մեր քաղաքում մեզ ասում էին, որ դա ձեզ չի կարելի, դա վայել չէ ձեզ, եւ դուք տեսնում եք, որ դա վայել է, եւ այնպես պետք է, դրա համար մենք պետք է արդեն մեր դպրոցներում նպատակ դնենք ոչ միայն, ասենք, լեզուն սովորեցնել, մենք պետք է մեր երեխաներին պատրաստենք նրան, որ նրանք պետք է արդեն զարգացած լինեն բոլոր, ասենք, ասպարեզներում, դուք զարգացստանաք քաղաքում ինչպիսի զարգացություն կա, ինչպիսի հնարավորություն կա, դրա համար ասենք, որ մի քանի տարի առաջ Տիկին Էլմերա, դուք ինձ հետ կհամաձայնվեք, որ մտցվեց աշակերտական ինքնակառավարման մարմինը, ես համար դա մի քիչ սկզբից առաջի տարիները ձևական ինչ-որ բնույթ էր կրում, մենք ասենք դա չենք լրջանում, բայց հիմա որ վերջի տարիներին ասենք, որ մենք մեր աշակերտներին տվեցինք իրավունքները, բացատրեցինք, որ այդ կառավարման մարմինը ինչ հնարավորություն ունի, ինչ իրավունքներ ունի, եւ այդ երեխեքը սկսեցին արդեն ընդգրկվել այդ աշխատանքի մեջ, որ իրենց ասում ես, ահա քեզ այս թուղթը, ոնց ուզում ես, դու ինձ ներկայացրու, հետո մնացած քո աշխատանքի վերջը։ Եվ դուք պատկերացրեք, որ ես ճիշտ եմ ասում, որ երեխաները արդեն կարող այնպեսի խելացի մտքեր էին բերում, այնքան խելացի առաջարկներ էին բերում, որ մենք մեծերս կարող է դա չենք մտածում։ Եվ ասենք, որ մենք տալիս ենք ձեզ այդ, ասենք, ինքնուրույնությունն ենք տալիս, ուզում ենք ձեզ զարգացնել ձեր մոտ, այսինքն կրթության հետ զարգացնենք ձեր մնացած այն ասպարեզները, որ դուք իրոք լիարժեք դպրոց ավարտելուց հետո, դուք իրոք, որ ընկնեք այդ մեծ քաղաք գնաք, պարզ է, որ փոքր քաղաքից միշտ էլ մեծ քաղաք են ձգտում։ Հիմա որ մեզ համար ամեն ինչ, ոնց որ ասում են, ռոզովիխ տանախ էս վարդագույն ամեն ինչը, ծովը ծնկներս հետ է, մենք ոչինչից չենք վախենում, բայց որ հենց գնում ենք առաջի օրը, համասարան ենք գնում, այն շրջապատն ենք տեսնում, քաղաք ենք դուրս գալիս, այնտեղ ուրիշ ձև են շարժում, արդեն դա էլ մեր երեխաների մոտ կարող է զարգացնել ինչ որ կոմպլեքսներ է զարգացնում, երեխաների մոտ խոչընդոտներ է, երեխա կա, որ վախենում է դրանց, դրա համար ակտիվությունը ձեր պետք է, դուք հենց պետք է մենք մեր դպրոցի նպատակը դրանում է կայանում, որ մենք զարգացնենք ձեզ, պատրաստենք իրոք լիարժեք, դուք կարողանաք մտնել ուրիշ շրջապատ։ Շատ շնորհակալություն։ Տին Արմենուի նույնպես կարևոր խոսքեր հնչեցրեց եւ գյուղից քաղաք մեծ տարբերություն։ Ձեր մեջ կան բազում արդեն ներկաներ, ովքեր որ հաղթահարել են ինչ-ինչ չափով, արդեն ուսանողներ են առաջին կուրսում, երկրորդ։ Տեսնենք ձեր կարծիքները, դուք արդեն այս ոլորտի մեջ եք, ոլորտի նրբություններից տեղյակ եք արդեն, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Խոսքը սկսեմ նրանից, որ ըստիս յուրաքանչյուր Վրաստանի քաղաքացի պետք է իմանա պետական լեզուն, որը ներկայիս ոչ վրացալեզու դպրոցի ավարտականների պրոբլեմն է հանդիսանում։
մենք ընտրում ենք 1+4 ծրագիրը, այսպես ասած, նախապատրաստական կրթական համակարգը, որի ընթացքում 1 տարվա ընթացքում մենք սովորում ենք վրաց լեզուն։ Կարծում եմ 1 տարին բավական չնչին ժամանակահատված է, որ մարդ կարողանա լիարժեք տիրապետել լեզվին։ Այդ պատճառով աշակերտի կողմից, ուսանողի կողմից նույնպես ներգրավվածություն պետք է լինի, այսինքն ինքը պետք է ձգտի լեզուն սովորելուն, ոչ թե սպասի, թե ինչ կտան իրեն համալսարանից։ 1+4 ծրագիրը տարբեր համալսարաններում տարբեր կերպ է սովորեցվում, դրա համար նույնպես կարծում եմ, որ պետք է ընտրել ճիշտ համալսարան, որովհետև տարբեր համալսարաններում, ինչպես արդեն նշեցի, տարբեր մակարդակի վրա է։ Իսկ ինչ վերաբերվում է գյուղից քաղաք գնալուն, կարծում եմ դա հետաքրքիր հարց է, որովհետև մենք ինքներս, ես գյուղից եմ գնացել քաղաք, երբ համալսարան ընդունվել եմ օնլայն ժամանակահատվածներ, պանդեմիայի շրջանը, առաջին 1 տարի ու կես անցել եմ օնլայն, այսինքն հենց այդ 4 ծրագիրը եւ առաջի կուրսի առաջի կիսամյակը, հետո երբ գնացի քաղաք, ինձ համար այսպես ասած ամեն ինչ այլ էր, քանի որ առաջի անգամ լսարանում հանդես եկա վրացերեն լեզվով վրացիների մեջ, բնականաբար այլ զգացողություն է, երբ դու օնլայն տանը նստած հեռախոսով խոսում ես դասախոսի հետ, իսկ լրիվ այլ բան է, երբ դու համալսարանում նստած ես եւ խոսում ես վրացերեն, դա հենց առաջին, այսպես ասած, ձերքբերումը չէ, ուրիշ ձև կներկայացնելի։ Փորձություն։ Այո, երևի առաջին փորձությունը, որ մենք պետք է հաղթահարենք, եւ բարդությունը, որ մեր առաջ դրվում է, հենց դա է, որ ամբողջի առաջ դու կանգնում ես եւ փորձում ես այնպես ներկայանալ, որ չզգացվի, թե դու լեզվի պրոբլեմ ունես կամ ինչ որ խնդիրներ, որ կարող է մի բառ ասես, որ սխա լինի կամ ծիծաղի առարկա դառնա։ Ճիշտ է, նաեւ կնշեմ այն, որ վրացիները այդպիսին չեն, նրանք երբեք, ես ունեմ համակուրսեցիներ, որոնք երբեք չեն ծիծաղում մարդու վրա այն բանի համար, որ ինքը հայ լինելով կամ նույնիսկ ադրբեջանցի, գիտենք, որ Մարնեուլից նրանք են գալիս, չեն ծիծաղում այն պատճառով, որ լեզվի պրոբլեմ ունեն եւ կարող են շատ նախադասություններ սխալ կերպ ձևակերպել։ Նրանց շրջանում դա ընդունված է եւ շատ հանգիստ է վերաբերվում, ինչի համար շատ շնորհակալ եմ եւ շատ զգացված եմ։ Գնալով ուսումը շարունակելով այնտեղ, մեզ առաջի բարդությունը, որ կհանդիպի, դա ներկայանալ վրացերենով դասախոսի եւ լսարանի առաջ, դա է, որը պետք է հաղթահարենք ինքներս մեզնով։ Ժամանակի ընթացքում լինում է 1-2 անգամ ներ են գործում, դա բոլորիս մոտ էլ ստացվում է, որովհետև 1 տարին, ինչպես նշեցի, բավական չէ լեզվի ինտեգրման հարցում, եւ կամաց-կամաց տարիների ամիսների ընթացքում դու ինքդ հասկանում ես, որ արդեն բարելավել ես լեզուդ եւ այնինչ առաջ քեզ համար պրոբլեմ էր, այլևս պրոբլեմ չի հանդիսանում։ Ես ունեի շարադրություն գրած, որ գրել էի մի քանի տարի առաջ, հիմա կարդում եմ այդ շարադրությունը ու ասում եմ, Աստված իմ, ես ինչ սխալներ եմ թույլ տվել, հիմա ինքս ծիծաղում եմ այդ սխալների վրա։ Նու խոսքս կարճ կկապեմ, կասեմ, որ բոլորս էլ հանդիպել ենք այդ դժվարություններին գյուղից գնալով քաղաք, առաջինը հենց լեզվի բարդությունը, նույնիսկ խանութ գնալու հարցում եղել է, որ ինչ որ բան չի եղել մեր աչքի առաջ եւ ուզել ենք հարցնել եւ դա նույնպես պրոբլեմ է եղել, բայց ամեն ինչ հաղթահարելի է, եթե մենք ձգտում ենք։ Կարող է, եթե գնայինք Երևան, այնտեղ մեզ լեզվի պրոբլեմ չլիներ, իհարկե մեր լեզուն է, մեր Այո, ես ունեի լեզվի պրոբլեմ, երբ որ գնացի Երևան։ Այդքան կար անձեռնոցիկ բառը գնացի, ասեցի ինձ անձեռնոցիկ կտակ, նրանք ծիծաղեցին։ Դե գիտեք ինչպես, այնպես չէ, որ մենք հիմա հայերեն ենք խոսում, բոլոր հայերեն բարերի բարակապակտությունները գիտենք, այնքան բարեր կա, որ մեզ համար նույնպես անծանոթ է, նույնը եւ վրաց լեզվի հարցում է, մենք հիմա խոսում ենք վրացերեն, բայց կան այնպիսի տերմիններ, որոնք նոր-նոր ենք ծանոթանում։ Ես իմ մասնագիտության ոլորտում այնպիսի տերմինների եմ հանդիպում, որոնք երբեք լսած չկայի, նույնիսկ թարգմանում եմ, թե ինչ է դա նշանակում, եւ ժամանակի ընթացքում ամեն ինչի հետ համակերպում եւ սովորում ես։ Հոսքս ուղում եմ նոր ընդունվողներին, ասելով, որ ամեն դժվարություն հաղթահարելի է, ես որ համալսարան էի գնում առաջի կուրսում, ամեն օր տանջանքով, այսպես ասած, վախենալով էի գնում, իսկ հիմա ամեն ինչ հաղթահարելի է։ Նաև ուզում եմ խոսել, մեր մունիցիպալիտետում արկա ծրագրերի մասին, հենց մեկը Sustainable Student Apps ստիպենդիա ստիպենդիարո արիս, եկ
Դրա մասին եմ ուզում խոսել, որ դա շատ մոտիվացնող ծրագիր է ուսանողներին, ես ինքս անցած կիսամյակում ձգտում էի, բայց չհասցրեցի, այս կիսամյակում նպատակ էի դրել իմ առջև, որ պետք է հասնեմ Իտալիայի կրթաթոշակի, որպեսզի ես էլ կարողանամ ոչ թե գումարի չափն էր կարևոր, այլ այն, որ դու ձգտում ես, նպատակ ես ունում քո առաջ ու հասնում ես դա։ Դա ամենակարևոր բանն է, կարծում եմ։ Եվ ես երբ այս կիսամյակում հասա դրան, դա ինձ համար շատ ոգևորող էր, նաև մունիցիպալիտետի կողմից այդ ծրագրի արկայությունը շատ կարևոր էր, իհարկե տեղեկացված եմ, որ մեր երիտասարդների առաջարկությամբ է դա տեղի ունեցել, և նրանցից նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել դրա համար, որովհետև շատ կարևոր ծրագիր է և մոտիվացնող ուսանողներին։ Երիտասարդների ներգրավվածությունը արդեն զգացվում է, հենց այդ ծրագրի իրականացումով արդեն զգացվում է նմանատիպ պատմություն ներկաների մեջ, որ դժվարությունների են հանդիպել։ Ողջունում եմ բոլորին, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, շատ ողջունելի այսպիսի հանդիպում, այսպիսի միջավայրում, քանի որ մենք գտնվելով կրթության ոլորտում հաճախ ունենում ենք այնպիսի հարցեր, որոնք ուզենանք քննարկել հետ կրթության ոլորտի մասնագետների հետ, ուսանողներս և թեկուս դիմորդները, և ուզում եմ ողջունել այս նախագծին, ումեն ես սովորել և ավարտել եմ ոչ վրացալեզու դպրոց մեր շրջանում, և որպես էթնիկ փոքրամասնության ներկայացուցիչ ինձ համար նույնպես համարվել է ինտեգրացիան մարտահրավեր, և այդ մարտահրավերը հաղթահարելու համար միշտ փորձել եմ տարբեր միջոցներ գտնել, դրա համար նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել կառավարությանը, որ միշտ հոգ է տանում այդպիսի ծրագրեր և նախագծերը պատրաստում, որպեսզի էթնիկ փոքրամասնություններս ինտեգրվենք Վրաստանի կյանքին, քանի որ լինելով Վրաստանի քաղաքացի, մեզ համար այն համարվում է առաջնային, այսպես ասած, հիմնախնդիրներից և մարտահրավերներից մեկը, հենց դպրոցում միշտ փորձել եմ մասնակցել տարբեր ծրագրերի, ճամբարների, ակտիվությունների, որպեսզի ինտեգրվեմ Վրաստանի կյանքին, շփում ունենամ էթնիկ մեծամասնությունների հետ, վրացիների հետ, ինչպես նաև էթնիկ փոքրամասնությունների, որ էլ ավելի հեշտ ընթանա այդ ամենը, և ինչ որ նպաստել է սոցիալիզացիայի զարգացմանը իմ մոտ։ Հիմա սովորում եմ Իվանե Ջավախիշվիլի անվան Թբիլիսի պետական համալսարանում, ընդունվել եմ 1+4 ծրագրով, այն նույնպես իրենից ներկայացում է ինտեգրացիայի ծրագիր, հենց նպատակը այն է, որպեսզի էթնիկ փոքրամասնությունները ունենան շանս, որպեսզի այդ ծրագրի օգնությամբ ինտեգրվեն Վրաստանի կյանքին, ի դեպ իմ փորձով կկիսվեմ, որ շատ է օգնել իմ դեպքում, որ մեկ տարի համ էլ լեզուն ավելի եմ կատարելագործել, ինչպես նաև կարծում եմ ինտեգրացիա միան լեզվի առումով չպետք է շեշտել, կա մշակույթ, կա տարբեր հանգամանքներ, սոցիալիզացիան, ադապտացումը այլ մշակույթի, այլ ազգի հետ, և հենց 1+4 ծրագիրը շատ օգնեց ինձ այդ հանգամանքում, իսկ հիմա կփորձեմ ուղղել հարցս հենց ինտեգրացիայի հետ կապված, այօրինակ ինչպիսի ծրագրեր կան հիմա, հենց ավելի շատ հարցս երևի հետաքրքրի մեր դիմորդներին, դպրոցականներին, օրինակ որպեսզի մասնակցեն և այլ ավելի զարգանա նրանց մոտ ինտեգրացումը Վրաստանի կյանքին։ Շնորհակալություն հարցի համար, ինտեգրացիայի հետ կապված այսպես է, չկա որևէ խտրականություն, որ նկատվի մեր կողմից, բազմաթիվ ծրագրեր իրականացվում են կրթության նախարարության կողմից, օրինակ ավելի շատ կրթական ոլորտին կանդրադառնամ, որովհետև մնացած ոլորտների գնահատական թերևս չկարողանամ տալ, բայց բազմաթիվ ճամբարներ են կազմակերպվում տարվա ընթացքում, որտեղ որ երեխաները շփվում են տարբեր ազգերի ներկայացուցիչների հետ, օրինակ Անակլիայի ճամբարը, անցած տարի մենք ունենք Թբիլիսիի մոտակայքում մի քանի ճամբարներ, որտեղ տարբեր խմբերով, հոսքերով երեխաները մեկնեցին, այո, և բացի դրանից նաև ինտեգրացիայի հետ կապված կարող եմ ասել, որ ինտեգրացիայի ինչու ոչ տարբեր ծրագրերի մասնակցելը, օրինակ լեզվի շարադրությունների մրցույթներ են իրականացվում են, ենթադրենք որոշ տարածաշրջանների հայացքը աշակերտների, թե ինչպես կարելի է զարգացնել, օրինակ այս տարի մի այդպիսի ծրագիր ունեինք իմ աչքերով Աբխազետին, և երեխաները նման ծրագրերի մասնակցելով դպրոցները բազմաթիվ
դպրոցներ ունենք, որ մեր շրջանում մի քանի դպրոցներ ունենք, որ բազմաթիվ միջոցառումների եւ ծրագրերի են մասնակցում, նրանք բավականին ակտիվ են գործում եւ երեխաները մասնակցելով արդեն ձեր ասածի նման ձեռք են բերում, ինչպես նաեւ տեղեկություններ Վրաստանի պատմության, պատմամշակութային վայրերի արժեքների մասին, դա նույնպես շատ կարեւոր է ինտեգրացիայի պահով, հա, եւ ինչու՞ չէ, ճամբարներում մասնակցելով կամ նմանատիպ միջոցառումների մասնակցելով նրանք նաեւ ձեռք են բերում նոր ընկերներ, ում հետ շարունակում են շփումները, նրանք շատ հարազատ մթնոլորտ են ստեղծում իրար մեջ, եւ անցած տարի նաեւ շրջանի դպրոցներից մի քանիսը ունեին ծրագրեր, որ մի դպրոցը ներկայացնում էր իր կյանքը եւ վրացական որևէ մեկ այլ դպրոց ներկայացնում էր իր կյանքը, եւ այդպիսի շփումների արդյունքում, ելի եմ ասում, ստեղծվում էր ընկերական մի նոր դաշտ, ստեղծվում էր մի հարաբերությունների մի նոր դաշտ, որտեղ որ այսպես ասած շատ ջերմ մթնոլորտ էր, շատ հետաքրքիր էր կողքից նայել այդ ամենին, եւ այսպես չպետք է խուսափենք, մենք ինքներս պետք է այդ քայլին գնանք, իմ կարծիքով մենք պետք է լինենք այսպես ասած քայլ անող առաջնային, որպեսզի կարողանանք հեշտ ինտեգրվել, իսկ եթե մենք մեր մեջ տրամադրվենք, որ ոչ, մենք սա չենք կարող, նրանք մեզ չեն ընդունի, սա հոգեբանական մեծ ճնշում է, մեծ խնդիր է, որը որ կարծում եմ էտապ-էտապ վերացել է, իսկ ինչ վերաբերվում է ինտեգրացիայի պահին, ես ստատիստիկ մի ինֆորմացիա եմ ուզում ուղղակի այսպես քննարկենք, սա ստույգ թվեր միգուցե չլինեն, բայց մոտավոր տվյալներով այսպիսին էր, մեկ գումարած 4 ծրագրի նորից անդրադառնանք, այսօր շատ խոսեցինք այդ մասին, քանի որ ամենածավալուն ծրագիրն էր թերևս, ուրեմն 2010 թվականին ես ինքս նույնպես եղել եմ շրջանավարտ այդ տարվա, այդ տարին նոր այդ ծրագիրը սկսեց գործել, առաջին տարին էր, որ գործում էր, տեղեկությունը, որ մենք ստացանք, բավականին մեծ վախ ունեինք, որ արդյոք կկարողանանք մենք հաղթահարել, արդյոք կկարողանանք ընդելանալ այն ժամանակվա տվյալներով, ուրեմն ունեցել ենք 250 դիմորդ վրացական բուհերում, դա ոչ միայն հայալեզու դպրոցներից, այլ նաև այլ ազգի ներկայացուցիչների նույնպես, իսկ ինչ վերաբերվում է այս տարվա 2018 թվի դրությամբ ասեմ, 250-ը դարձել էր 1250, արդեն 2023 թվականի տվյալներով մոտ 1700 ուսանող, մոտավոր տվյալներ եմ սա ասում, ես ինքս էլ համացանցում եմ այս մասին կարդացել, եւ կարծում եմ սա շատ մեծ դինամիկա է, եւ կարող եմ ասել, որ մենք շրջանում տարեկան ունենում ենք մոտավորապես 200-250 ավարտականներ, ում 70-80%-ը ընդրությունը կայացնում են վրացական բուհեր ընդունվելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Մի բան էլ եմ ուզում լրացնել, որ ասենք ես ինքս, դա իմ ուղակի, իմ նկատած փաստերն են, եւ որ գնում են վրացական բուհերը Վրաստանում սովորում են, ասենք ուսանողները այնտեղ ավելի շատ ընտրություն ունեն, ասենք այս դուրս գալու արտասահման սովելու հնարավորություն, ասենք կացվելի այդ ծրագրերը, փոխանակման ծրագրերը, ասենք Էրազմուսին նման, որ ծրագիրը, որ գործում է ասենք Վրաստանի բուհերում, ասենք երեխաները կարող են մասնակցել, մեր շրջանից արդեն ես արդեն մի քանի հոգու գիտեմ, որոնք որ գնացել են Ֆրանսիա են գնացել, Գերմանիա են գնացել, Իսպանիա են գնացել սովորելու, թեգուզ այդ 6 ամիս է, թե 7 ամիս է, ինչ է, դա էլ արդեն իրենց փորձ է ձեռք բերում, եւ ոչ միայն ասենք Վրաստանի, ասենք կուլտուրան են նրանք սովորում, նաեւ նրանք դուրս են գալիս արտասահման եւ անմիջական շփում ունեն, ասենք եվրոպական ժողովրդի հետ, կուլտուրայի հետ, դա էլ մեծ առավելություն է ասենք մեր Վրաստանի սովորող ուսանողների համար։ Ի հետ կապված նույնպես մի բան ավելացնեմ, ինտեգրացիային է էլի վերաբերվում, Ստեփայի տված հարցին դարձյալ, ուրեմն մենք նաև ունենք գացլիտի պրոգրամը դպրոցների միջև, էլի հայ եւ վրացական դպրոցների միջև ունենք, այս տարի օրինակ Մեծ Արագյալի դպրոցի տնօրենը մասնակցեց այդ ծրագրին, մեկ ամսով ուսուցիչը մեկնում է վրացական դպրոց, ապրում է վրացական ընտանիքում, այնտեղ շփվում է դպրոցի կյանքի հետ, հասարակության հետ, այո, եւ վերադառնում են այնտեղից արդեն իրենց ձեռք բերած փորձով, դարձյալ ընկերությամբ, դարձյալ նոր միջավայրով, ու շատ հետաքրքիր ծրագիր է, մենք ունեցել ենք նման մասնակիցներ Գանձայից, լրիվ մեկ ամիս անցկացնում են որոշակի տարածաշրջաններ են հատկացված դրա համար այդ դպրոցներում տարածաշրջան։ Մի փոքր կտրվենք, տեսնենք արդեն երկրորդ տեսաուղերձը,
արդեն այստեղ մեր ուսանողներն են, ովքեր որ հենց ոլորտի մեջ են, ուսանողներ են, ովքեր որ սովորում են մայրաքաղաքում եւ ունեն փորձ ձեռք բերած, գիտեն թե որն է ազդում, որն է դրական կերպով ազդում, որն է բացասական կերպով ազդում եւ ինչ են անելու ապագայում։ Ապագայի տեսլականը արդեն հայտնի է, դիտենք։ Բարև ձեզ, ես Անզոր Մարխասյանն եմ, 23 տարեկան, Նինոս Մինդայշրջանի հեշտյակ գյուղից, սովորում եմ Վրասանի Իլյա Ճավճավացեի անվան պետական համալսարանում, այս տարի գնում եմ 4-րդ կուրս, ավարտում եմ 4-րդ կուրսը 2024 թվականին։ Մասնագիտությունս ընտրել եմ միջազգային հարաբերություններ, գերմաներեն լեզվով, եւ երկրորդ մասնագիտությունը նույնպես ունեմ ընտրած, անգլերենի մասնագետ։ Ուսումս ավարտելուց հետո ցանկանում եմ մագիստրատուրան սովորել, բայց ուզում եմ տեղափոխել ուսումս այլ երկիր, Գերմանիա, քանի որ սերս մեծ է թե լեզվի հանդեպ, թե երկրի հանդեպ, դրա համար էլ ընտրել եմ հենց գերմաներենը, եւ մտածում եմ, որ Գերմանիայում ավելի շատ կա զարգանալու հնարավորություններ եւ ավելի ապական մեծ է Գերմանիայում, ինչու՞ չէ, Վրաստանում էլ կարելի է մնալ եւ աշխատել, բայց քանի որ ընտրել եմ Գերմանիան եւ գերմաներեն լեզուն, ցանկանում եմ մագիստրատուրան շարունակել Գերմանիայում, հետո այնտեղ աշխատել եւ ինչու՞ չէ, մնալ եւ ապրել հենց Գերմանիայում։ Չեմ կարծում, որ միջազգային հարաբերությունների դիպլոմով կարող եմ գյուղում աշխատել, բայց քանի որ ունեմ երկրորդ մասնագիտություն անգլերենի մասնագետ, այո, անգլերենի մասնագիտությամբ կարող եմ աշխատել դպրոցներում, բայց այսօրվա դրությամբ դպրոցներում անգլերենի մասնագետները շատ-շատ են, եւ կարծում եմ, որ անգլերենի մասնագետի պահանջ այդքան էլ չկա դպրոցներում, իսկ քաղաքում ավելի մեծ են հնարավորությունները աշխատելու, թե որպես թարգմանիչ կամ որպես ուսուցիչ։ Տարբեր մեթոդներ են օգտագործում համալսարանում, որպեսզի ավելի լավ սովորենք լեզուն, եւ անընդհատ շփումը կարծում եմ, որ ավելի է զարգացնում մեր լեզուն եւ կարող ենք ավելի շուտ տիրապետել վրացերեն լեզվին։ Նոր ընդունվողներին կամ ովքեր որ դպրոցներում են սովորում, ցանկանում եմ խորհրդալ, որ ավելի շատ մասնակցեն տրեյնինգների, քանի որ տրեյնինգները օգնում են, որ ավելի լավ լեզվին տիրապետեն, կարողանան լավ տիրապետեն վրացերեն լեզվին, զարգացնել իրենց բառապաշարը, նաև ցանկանում եմ, որ ով որ նոր է ընդունվում կամ արդեն մասնագիտություն է ընտրում, ընտրեն այնպիսի մասնագիտություն, որպիսի կարողանան ապագայում գործ գտնել եւ ավելի մեծ հեռանկար ունենան։ Ինչպես բոլորը, հայ ուսանողները, ոչ միայն հայ, օտար երկրա, օտար լեզու ուսանողները միշտ էլ ազգային փոքրամասնություններ են, էլի միշտ էլ հանդիպում են տարբեր դժվարությունների։ Ամենաառաջինը կարող եմ նշել, որ լեզվի խնդիրն է, լինի դա լեզվի իմացությունը, թեկուզ լեզուն գիտես, բայց անվստահ ես, այսպես ասած, անվստահությունը։ Առաջին խնդիրը հիմնականում այդ է, երկրորդը երևի ինտեգրացման հարցն է, Թբիլիսիում ապրում ես ուրիշտեղ, հետո արդեն տեղափոխվում ենք մեծ քաղաքում, մեր մայրաքաղաքում, արդեն ինտեգրումը մի քիչ բարդ է, բայց համարվելով երկրորդ կուրսի ուսանող կարող եմ ասել, որ ինչ որ չափով հաղթահարել եմ այդ ամենը։ Ավարտելուց հետո հիմնական մասնագիտությունս այնպիսի մասնագիտություն է, որ կարող եմ ասել, որ մի քիչ բարդ է այստեղ գործ գտնելը բիզնես կառավարման բաժնին։ Դեռ հստակ չեմ որոշել վերադառնալու եմ թե չէ, բայց կարծում եմ, որ մեր շրջանում, ոչ միայն մեր շրջանում, մեր պետությանը շատ են հարկավոր որակավորված մասնագետներ, կարող եմ ասել, որ նաև պարտադիր են։ Տեսեք, այստեղ օրինակ հենց տեսաուղերձում հնչվեց, որ միջազգային հարաբերություններում է սովորում, ձեր մեջ վստահ եմ կա հենց միջազգային հարաբերություններում սովորող ուսանող, ուզում եմ լսել կարծիքը։ Մեվար Լուսնե Ամիրխանյանի, Սավլոբ Իլյաս Սախեմցիփով ունիվերսիտետի Սարդաշորիս ուրթիերթովեբիս միմարթուլեբիտ, ասավե դամատեբիտ Մաքս Արչեուլի Ֆրանգուլիենա, դա ուկվե վար մեոթխե կուրս է, ռատոմ Թբիլիսի դա, ռատոմ Սակարթվելո, ջեր իմիս ուպիրվել է սկովլիս ամիս տկմամինդարոմ, ջեր սկոլիս պերիոդի դանվե կոնդայիս գրծնովարոմ, զուստատ Սակարթվելո ադա, զուստատ Թբիլիսիա չեմի մոմավալի, ռադգան մենտալիտետի տազրովնեբիտ չեմթվիս ուպրո ախլոս իխո, ենիս բարիերի չեմթվիս արծարմոհատ գենդա իսետիտ սիրթուլես, ռադգան չուեն սկոլաշ մե զոգադատ մքոնդա միդրեկիլ է բաս ենեբիս ծավլիս կեն, ես իխո քարթուլի, ինգլիսուրի դա սաբետնիերո չուեն գուավս մագարի մաս ծավլեբելի սկոլեպշի պետագոգեբի,
Da, garda scola și staulisa, asebe davdiodi metormete clasi ucue siho, Jvania scola și romelit șvenieri programa Madloba Taurobas am șesazle lobistuis. Garda amisa asebe zalian activuri vigavi schoada schoa training epsi, conferenții epsi, curs epsi, da, se șemdec. Zogadat rache heba chems roles etnicur rogorts etnicur tsarmomadgenlebistvis kartul sazogadoebashi zogadat me sitqo etnikuri umtsiresoba ar miqvars da ar momtsons radgan me vfikrop rom tu adamiani saobrobs am enit da azrovneps mskavsat rogorts kartveli da ase shemdeg es ukve imas nishnavs rom shen khar etnicuri umetesobis patara nazili da es arunda ihos problema chventvis anu chven ar vart kartvelebiskan ganskhovebuli adamianebi ai ornak mer tagavarum menk unenk usanogh ov vor mer yerkri samaneris durs e sovorum Hayastani Hanrapetutyunum hents nra hamar kartumen vor ardiakan e hents lezvi imatsutyan khntire yete ga aisteg եւ ինչպիսի խնդիրների առաջ կկանգնի ապագայում ուսում ավարտելուց հետո։ Լսենք նրա կարծիքը, ինչ է մտածում նա։ Բարև ձեզ, ներկայանում ես Ալլա Անտոնոսյանն եմ, առաջին մասնագիտության պատմաբան եմ, ավարտել եմ Երևանի Պետական Համալսարանի Պատմության ֆակուլտետը, հիմա սովորում եմ մագիստրատուրայում, Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիայում, քաղաքական կառավարում եւ վերլուծություն մասնագիտությամբ։ Շատ հաճելի էր լսել ինֆորմացիան, որը որ ըստ էության ինձ չէր վերաբերվում, որովհետև այստեղ չեմ սովորում։ Բայց այնուամենայնիվ, քանի որ չգիտենք, թե մեր ապագան ինչպես կկառուցվի, այս ինֆորմացիան ինձ համար էլ էր կարևոր։ Ուզում եմ մեկ նկատառում անել, եթե Վրաստանում սովորող կամ Վրաստանում պատրաստվող սովորողների համար բարիերա հանդեսանում վրացերեն լեզվի չիմացությունը, ապա Հայաստան գնալ պատրաստվող ուսանողների համար խնդիր էր համարվում հայոց լեզվի եւ մասնավորապես հայոց պատմության չիմացությունը, որովհետեւ ինչպես գիտենք, եթե դպրոցում հայոց պատմություն սովորում են, ապա հայոց պատմություն չեն սովորում եւ ես ընտրել էի պատմության ֆակուլտետը եւ ինձ համար դժվար էր, որովհետեւ հանդիսանալով նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես պետք է քննությունը հանձնեի միասնական համակարգով, այնպես ինչպես պետք է հանձնեին Հայաստանում սովորող ուսանողները, դպրոցականները եւ ինձ համար դժվար էր հայոց պատմության այդ քննության հաղթահարումը, բայց քանի որ ես ինքնուրույն էի պարապել դպրոցում սովորելու տարիներին, ես կարողացա հաջողությամբ հանձնել քննությունը։ Քանի որ այստեղ արդեն խոսվեց տեխնիկական խնդիրների մասին, ինտեգրում, վրացերեն լեզվի հետ կապված խնդիրներ, այնուհետև արդեն մշակույթի հետ ծանոթացում եւ այլն, ես մի փոքր կխոսեմ Հայաստանի հետ կապված կրթության բովանդակության մասին։ Կոնկրետ թե ինչպիսի խնդրի եմ ես բախվել, ես տեսնում էի, որ Հայաստանում կոնկրետ բուհերում խնդիր էր հանդիսանում կրթության որակը եւ կրթության բովանդակությունը, այսինքն թե դասախոսները ինչ են սովորեցնում ուսանողներին։ Մենք տեսնում ենք, որ բուհերում շարունակում են դպրոցի որթեգրած ավանդույթը, այսինքն տալ գիտելիք ուսանողին, այնուհետև ստուգել այդ գիտելիքը, բայց հետագայում, երբ որ ուսանողը մտնում է աշխատաշուկա, գործատուի հետ կառուցած հարաբերություններում դա խնդիր է առաջացնում, որովհետև տեսնում ենք, որ շատ է տեսական գիտելիքը եւ քիչ է գործնական այդ պրակտիկայում արվող քայլերը։ Եվ այս տեսական եւ իրական կեղծ եւ իրական գիտելիքների հետ կապված մի հետաքրքիր պատմություն կա գիտության մեջ, եւ խոսքս ավելի համեմատությունը ավելի պատկերավոր դարձնելու համար թույլ տվեք պատմեմ այդ պատմությունը, երբ Max Planck-ը ուրեմն դարձավ Նոբելյան մրցանակակիր, նա գերմանացի ֆիզիկոս էր, 1918 թվականին սկսեց շրջել տարբեր գերմանական համալսարաններում եւ երբ հերթահասավ Մյունխենի համալսարանին, նա արդեն բավականին հոգնել էր եւ քանի որ իր վարորդը բավական հումորով մարդ էր, առաջարկեց, որ այդ դասախոսությունը Մյունխենում ինքը կարդա, որովհետեւ այնքան էր լսել, արդեն անգիր էր արել, եւ Բրանկը համաձայնվում է, որ իր վարորդը կարդա այդ լեկցիան, եւ երբ որ լսարանում արդեն վարորդը վերջացնում է այդ լեկցիայի կարդալը, պրոֆեսորներից մեկը ձեռք է բարձրացնում եւ հարց է ուղում նրան, եւ բնականաբար վարորդը այդ հարցի պատասխանը չգիտեր եւ այսպիսի պատասխան է տալիս, ասում է, նախքան այստեղ գալը ես մեծ կարծիք ունեի ձեր համալսարանի վերաբերյալ, բայց այնքան պրիմիտիվ հարց եք տալիս, որ թույլ տվեք իմ վարորդը պատասխանի ձեր հարցին։
Ուզում եմ ասել, որ դրանից հետո գիտության մեջ առանձնանում եմ իրական գիտելիք, prank-ի գիտելիք, prank knowledge եւ կեղտ գիտելիք, վարորդի գիտելիք, driver knowledge. Ես ուզում եմ, որ ուսանողները շատ ավելի ուշադրություն դարձնեն ոչ միայն դասախոսների տված այդ լեկցիաներին, որոնք որ շատ են, միայն լեկցիա, այնուհետև դու այդ գիտելիքը վերարտադրում ես եւ պատմում ես դասախոսին, ինքն էլ այդ միջոցով ստուգում եւ գնահատական է նշանակում, այլև ուսանողները ուշադրություն դարձնեն ավելի ինքնակրթվելուն, զարգանալուն, որպեսզի այդ վարորդի դերում չհայտնվեն եւ ես կարծում եմ, որ կարևոր է նաեւ ուսանողներին հնարավորություն տալ ինքնուրույն մտածել, որովհետեւ շատ ենք տեսնում, որ համալսարաններին կից վաճառվում են, ենթադրենք, դիպլոմային աշխատանքներ, ռեֆերատներ, վաճառող ինչ-որ մարդիկ, որոնք որ պատրաստի նյութ են վաճառում ուսանողներին եւ ուսանողներ աշխատելով, ժամանակ չունենալով միանգամից գնում է այդ նյութը եւ ըստ էության տեսնում ենք, որ չի ունենում իր գիտելիքի ծառը, որը որ ինքն է տնկել, ինքն է աճեցրել։ Ես մարդկանց, որոնք որ նոր են պատրաստում ավարտել դպրոցը եւ չեն կողմնորոշվում մասնագիտության ընտրության հարցում, ուզում եմ ասել, որ ամենակարևորը, որ դուք առաջնորդվեք ձեր հմտություններով եւ պարտադիր չի, որ ընդունվեք բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Եվ ես ծնողներին նույնպես նույն կոչը ուզում եմ անել, որովհետեւ տեսնում ենք պրակտիկա, երբ ծնողները իրենց չիրականացրած երազանքները ներողություն արտահայտությանս փաթաթում են երեխաների վզին եւ երեխան, որը ենթադրենք ֆուտբոլիստ է ուզում դառնալ, մայրը պարտադիր ուղարկում է բժշկական համալսարան, որը իր տեղը չի։ Եվ քանի որ 3 սեպտեմբերի 1-ն էր, ուզում եմ շնորհավորել նաև բոլորին նոր ուսումնական տարվա կապակցությամբ եւ մաղթում եմ, որ բոլորս հաղթահարենք ծուլությունը եւ կարողանանք նոր հաջողություններ գրանցել կարդալով եւ ինքնակրթվելով։ Օրինակ ես ուզում եմ ավելացնել քո խոսքին, որ դու հենց նշեցիր երազանքի մասնագիտության մասին։ Մենք ունենք տեսաուղերձ, որտեղ որ երևում է, թե ինչպես մեր ապագա դիմորդը ընդունվել է մի այնպիսի համալսարան եւ մի այնպիսի տեղ, որը որ իր երազանքն էր եւ նա խոսում է այն մասին, որ շատերը դա որակում են որպես ռիսկային, շատերը նույնիսկ զարմանում են, երբ իմանում են, որ նա ընդունվել է եւ ընտրել է հենց այդ մասնագիտությունը։ Տեսնենք տեսավերցը։ Ես ընտրել եմ այնպիսի մի մասնագիտություն, որը որ հիմա Ջավախքի շրջանում գրեթե չկա։ Ընտրել եմ ռազմական ակադեմիա Գորի շրջանում։ Փոքրուց եմ ուզել, միշտ երազել եմ ինձ տեսնել այդ համազգեստի մեջ։ Դե շրջապատում շատ կան կարծիքներ, որ աղջիկը չպետք է գնա այդպիսի տեղ, դա աղջկա տեղ չի, դժվարությունները շատ են իմիջիայլոս, թե ֆիզիկական, թե հոգեպես, բայց քանի որ ես նպատակ էի դրել եւ շատ ուրախ եմ, որ քնություններս անցել եմ եւ շուտով գնալու եմ այնտեղ, որտեղ որ երազել եմ։ Դե քանի որ Վրաստանն եմ միայն պատկերացնում իմ հայրենիքը, ես Վրաստան եմ համարում, անգից ասած, շատ եմ սիրում Վրաստանը։ Լեզվի համար ուղղակի խենթան եմ լինում։ Ճիշտ է, տիրապետում եմ լեզվին, բայց ուզում եմ ասել, որ Ջավախքում շատ քչերն են տիրապետում պետական լեզվին, ինչ որ շատ վատ է։ Կուզենայի, որ ավելի այսպես ասած դասընթացները շատ լինեին վրացերեն լեզվի, որպեսզի Սամսխի Ջավախքի շրջանում աշակերտներ իմանային պետական լեզուն, որպեսզի հեշտ լինի նրանց համար։ Ճիշտ է, հիմա զրակուրսը կա, սովորում են վրացերեն, բայց ես թվում է, որ դա 1 տարի անիմաստ վատնում է, կարելի է միանգամից առաջ կուրս նստել եւ շարունակել ուսումը։ Կարծիքներ Սկինարմենուի։ Դե գիտեք ոնց, եթե արդեն ինքը ասում է մեր երիտասարդը, որ նա կուզենա առաջ կուրս սովորեր, ապա միանգամից թող այդ 4 քննությունով ընդունվեր, քանի որ նա համարում է, որ մարտություն չի։ Իսկ եթե իրոք ասենք 5-ից եթե լեզուն չես տիրապետում, ճիշտ է, մենք ասում ենք, որ 0 կուրսը դա նախապատրաստական կուրս է, ասենք, որտեղ որ ուղղակի հիմնական բաներն են սովորեցնում, լեզվի, քրեականություն, կարդալ, տամ չգիտեմ ինչ ունեք դուք, 4 ուղություն ունեք, կարծեմ, չէ՞, 0 կուրսով որ գնում եք, 4 ուղություն ունեք։ Համենայն դեպս, տեսեք, այս աղջիկը ինչով դուր եկավ, ինձ որ նա իրոք ընտրել այնպիսի մասնագիտություն, որի դեմ են բոլորն են եղել, բայց այդ աղջիկը, քանի որ փոքրուց ինքը նպատակ է դրել, ուրեմն նա հասել էր նպատակին։ Եվ ես միշտ էլ ասել եմ, էլի կրկնում եմ, դա իմ հիմնական խոսքն է։ Ուզում եմ ասեն, չիներեն պետք է սովորեն, մենք հոմ չիներեն չգիտենք հիմա։ Իսկ եթե մենք նպատակ ենք դրել, որ պետք է դառնանք չիներենը տիրապետենք, մենք հոմ կհաղթահարենք այդ բարիերը, այդ խոչընդոտ։ Ուրեմն դրա համար մենք պետք է միշտ էլ որպեսզի կարողանանք ճիշտ մեր կյանքը կառուցել, եւ ասեմ, որ հիմա դուք ջահելներդ եւ
մենք որ երբ որ մենք էինք ընտրություն անում, ասենք ընտրության լայնությունը շատ քիչ էր մերը։ Մերը կարող է ծնողը ասեր, որ դու պետք է գնաս մանկավարժ լինես, քանի որ դա կնոջ համար մասնագիտություն է, ուրիշ տեղ դու իրավունք էլ չունեիր գնալու, իսկ հիմա դուք արդեն կարող եք ձեր ծնողների հետ շատ հանգիստ նստեք, քննարկեք, քվեարկեք, բացատրեք ձեր ծնողներին, ինչու՞ն է առավելությունը այն մասնագիտությանը, որը դուք ընտրում եք, կարողանաք ձեր ծնողին ասենք այնպիսի փաստեր բերեք, որ ձեր ծնողը իրոք տեսեք, հիմա արդեն մեր զարգացումը այնպես է հասել, որ ճիշտ է մենք փոքր քաղաք ենք, մենք դեռ էլ ունենք զարգացման տեղ, բայց համենայն դեպս մենք ասել ենք այն աստիճանի, որ կարող ենք մենք հավասար մեր ծնողների հետ նստենք կլոր սեղանի շուրջ եւ մեր հարցերը քննարկենք, լուծենք։ Եվ ինչու՞ չէ, դուք պետք է ճիշտ որոշեք, այդ տիկին էլ Միրան ճիշտ ասեց, բազային աստիճան ավարտելուց հետո 10-րդ դասարան, երբ որ դուք եկաք նստակ, դուք արդեն պետք է կամացից ուսումնասիրեք յուրաքանչյուր մասնագիտության դժվարությունը եւ դա ինչ կանով է մատչելի ձեզ։ Եթե դուք տեսեք ուսումնասիրեք մի քանի մասնագիտություններ, հետո վերջում որ 12-րդ դասարան ավարտելուց հետո ձեզ հեշտ կլինի իրոք ընտրել ձեր մասնագիտությունը։ Ամենուի օրինակ դուք ճիշտ հարց նշեցիք, որ կա ուսումը, այո, ընտրությունը մասնագիտության, սակայն պետք է նաև մտածել ապագայի մասին, նույնիսկ եթե սովորում ենք Հայաստանի Հանրապետությունում, վերադառնալով ինչ պետք է անենք։ Եվ ահա մենք ունենք եւս նմանատիպ ուղերձ, երբ որ սովորողները գալիս են կամ արդեն պետք է աշխատեն այստեղ, լեզվի խնդրի առաջ են կանգնում, ինչպիսի խնդիրներ են եւ ինչ են կարծում, օրինակ ունենք այդպիսի տեսաուղերձ, դիտենք։ Նշեմ, որ նախ ես սովորել եմ Երևանում, բայց հասկանում եմ, որ եւ բոլորն են գիտակցում, որ ապրելով տվյալ պետության մեջ պետք է պարտադիր է, ոչ թե պետք է պարտադիր է իմանալ լեզուն։ Դա առաջին հերթին մարդը ինքն իր համար է սովորում, հա։ Ինչպես ասում է հայտնի խոսքը, որքան լեզու գիտես, այնքան մարդ ես, կապ չունի թե ինչ լեզու, հետեւաբար առավել եւս պետական լեզու իմանալը դա պարտադիր է։ Ինչ վերաբերում է ընդհանուր երիտասարդությանը, հա, հիմա ես կարծում եմ, որ մեծամասնությունը նախընտրում է Թբիլիսիում սովորել, այդ կերպ լեզուն ավելի լավ տիրապետելու համար։ Ես կարծում եմ, որ առաջին պայմանը դա է, երկրորդը, որ աշխատատեղ հեշտ լինի ավելի գտնել հենց այստեղ, հետևաբար երիտասարդությունը ես կարծում եմ, որ ընտրում է Թբիլիսին։ Ես համամիտ եմ, որ իհարկե ապրում ենք այս պետության մեջ, մենք հանդիսանում ենք պետության քաղաքացիներ, որպեսզի մենք մեզ լիարժեք մարդ զգանք, լիարժեք կատարելագործվենք, պետք է պարտադիր տիրապետենք պետական լեզվին, եւ մնացածը ողջունում եմ, այսինքն այս մոտեցումը, եւ երևում է, որ երիտասարդների մեջ կա մոտեցման տարբերություն եւ դրական դինամիկա կա այս ուղությամբ եւս, դա իմ համար ողջունելի է իհարկե, չենք մոռանում մեր ազգային արժեքները, չենք մոռանում մեր ազգային պատկանելիությունը, մենք հարգում ենք մեր ազգը, մեր այսպես ասած դիրքը եւ այլն, եւ միևնույն ժամանակ հարգում ենք մեր հայրենիքը, մեր պետությունը, որի զարգացման համար պետք է ծառայենք միասնական։ Սոսե Պանտոնոսյանը ճանովականի մասնակետ, մերից աշխատեմ, կուզեմ ես ձեր հարցը ձևակերպեմ։ Ով որ ուզում է ուսանող սովորի, դժվարությունները կան, ամեն ինչի մեջ դժվարություն կա, եթե դժվարություն չեղնի, եթե ուրում են չի կարա այդ ձև եղնի ուսանողների համար, ես էլ ուսանող եմ եղել, դժվարություն շատ է, Երևան եմ սովորը, դժվարություն եղել է, լեզվի պրոբլեմ եղել է, թե գուզ Վրաստանի մեջ հիմա մեր երեխեքը 90% գիտեն վրացերեն, դպրոցից էլ դուրս կգան արդեն, մեր դպրոցը սովորած են, տեղում վրացերենը շատ ուժեղ, մեր ժամանակ է ձևի չէր, բայց հիմա արդեն շատ են, ժվայնակ սովորեն դպրոցում, սրո կուրսով կա, ամեն ինչով կա, եթե երեխն ուզում է սովորել, կարանա սովորի, իրա արդեն իրա կամքն է, էլի սովորողի համար պարտությունները կան, պարտությունները հաղթարել շատ հեշտ է, դժվարության հեշտ մի բան չի լինի։ Կարծիքներ։ Կարծիքը նույնն է մնում, հենց մեր տիկին Էլմիրայի օրինակով էլ ասեմ, մեր տիկին Էլմիրան ավարտել է Երևանի պետական համալսարանը, միջազգային հարաբերությունները, բայց այսօրվա դրությամբ տիկին Էլմիրան լիարժեք տիրապետում է լեզուն պետական, եւ լիարժեք նա աշխատում է, եւ ոչ մի խոչընդոտ չունի։
ինչի որ գնում են հեշտիայի անտանոսյաներ, երեխան ասեց, որ գերմաներին եմ ընտրել, որ գնալու եմ Գերմանիա, նպատակը Գերմանիան էր, ընտրել են այնտեղ անգլերեն, որ գնալու են ասենք Ամերիկա կամ ինչ-որ միտեղ ֆրանսերեն, որ գնալու են Ֆրանսիա, պարզ չէ, որ եթե դու ապրում ես այս պետության մեջ և պետական լեզուն վրացերին, ուրեմն պետք է դա իմանաս, ստեղ ոչ մի խոչընդոտ չկա և ջահելների համար մանավանդ չկա, քանի որ նրանց համար լեզուն սովորելը դժվար չէ, ասենք մեծ տարիքում սովորելը լեզուն այլ է, ձեր տարիքում սովորելը այլ է, ես որ սկսեցի աշխատել որպես տնորեն, ես ինքս ես չեմ ասում, որ ես հիմա, ես իհարկե շատ վատ եմ տիրապետում Տիկին Էլմիրայից վրացերենը, բայց համենայն դեպս, եթե ես սկսեցի աշխատել, ես հասկացա, որ ինձ պետք է, որպեսզի իմ աշխատանքս հաջողակ լինի և արդյունավետ լինի, ես պետք է լեզուն սովորեմ, և եթե ես 50 տարեկան տարիքում կարողացա ինչ-որ սովորել, կարողանամ կոմունիկացիայի մեջ մտնել, դա ձեզ համար բաբշե բարդություն չէ, ընդհանրապես, կապ չունի, որտեղ եք սովորել, երեխեք ջան, լեզուն սովորում են խոսելով, բայց եթե չխոսենք, որպես լեզվի մասնակետ էլ ասեմ, որ լեզուն պետք է կոտրել, դիրքը դնել, որպեսի ճիշտ լեզուն դիրք ընդունի, իսկ դրա համար պետք է խոսել, միայն խոսել և խոսել շփվել, հնարավորություններ դելի շատ-շատ է, միք վախենա, ամենակարևոր է սկյանքում, դժվարություններից մարդ պետք է չվախենա, եթե դուք վախեցաք ինչ-որ էլեմենտար դժվարությունից, դուք հետագայում չեք կարողանալ հաջողակ լինել, ռիսկը գործի կեսն է։ Այո, իհարկե, ես մասնագիտությունս ընտրել եմ սիրելով այդ ոլորտը, իմ համար եղել է երազանք հենց միջազգային հարաբերությունների ոլորտում աշխատելը, բայց ցավոք սրտի աշխատաշուկայի բացակայության պատճառով չեմ կարողացել համապատասխան աշխատանք ձեռք բերել, բայց չեմ դժգոհում նաև իմ այսօրվա ունեցած աշխատանքից, ոչ պակաս նշանավոր ոլորտում եմ աշխատում, կրթության ոլորտում, որը որ իսկապես շատ սիրում եմ այս ոլորտը, հենց այն սերը, այն ձգտումը, որ ունեցել եմ կրթական ոլորտի նկատմամբ, առաջ խաղացումները կրթական ոլորտի և այլն, ինձ ստիպել են սովորել լեզուն, ինչու չէ նաև որպես միջազգայնագետ մենք պարտավոր ենք մի քանի լեզվի տիրապետել, և այդ ցանկությունը նույնպես, և լեզվի առումով մի, այսպես ասած, անդրադարձ եմ ուզում կատարել, լեզուն ամեն մարդ չի կարող նմանապես տիրապետել, հա, լեզվա անկալման ունակություն գոյություն ունի, լեզվա իմացության հոգեբանություն գոյություն ունի, որ յուրաքանչյուր մարդու մոտ անհատական է, դա ես չեմ կարող համեմատել, որ բոլորս միաժամանակ մեկ տարվա ընթացքում նույն ձևի կընկալենք լեզուն կամ թեկուս 10 տարվա ընթացքում, ես ինքս մի փոքր լեզվա անկալման այդ ուղղությամբ կարող եմ ասել, որ հեշտ եմ ընկալում լեզուն, և դա է եղել միգուցե իմ այսպես ասած հաջողությունը, և իրոք կուզեի ասել, որ դա խոչընդոտ չի, ելնելով իմ աշխատանքային ոլորտից նաև կարող եմ մի հավելում ևս անել, որ ես հիմա որպես ռեսուրս կենտրոնի ներկայացուցիչ մասնակցում եմ մրցույթներին, ուսուցիչների, հա, դպրոցներում ընդունման մրցույթներին, այստեղ ոչ մի խնդրականություն, արդեն 2019 թվականից ես ընդգրկված եմ, հա, այդ ծրագրերի մեջ, ոչ մի խնդրականություն չեմ տեսել Երևան ավարտած կամ Թբիլիսի ավարտած ուսանողների միջև, ընդհակառակը եղել են դեպքեր, որ նախապատվությունը տրվել է հենց Երևան ավարտածներին, մենք ունենք նախարարության մասնակիցներ մրցույթների հանձնաժողովների մեջ, նրանք նույնպես շատ բարձր են գնահատում Երևան ավարտածների, այսպես ասած, գիտելիքները, և ոչ մի բարի էր, ոչ մի խոչընդոտ առ այսօր չեմ նկատել, ուղղակի հետագայում աշխատանքային, այսպես ասած, ոլորտ ներգրավելուց հետո պետք է յուրաքանչյուրս մեր անձնական պատասխանատվությունը ունենանք, գիտակցենք, որ պետական փաստաթուղթ ենք լրացնում, կարդում ենք պետական փաստաթուղթ, մասնակցում ենք պետական վերապատրաստումների պետության կողմից, պետք է լեզուն տիրապետենք, որ այդ ամենը հասկանանք, ընկալենք, սա է խնդիրը, իսկ ինչ վերաբերվում է աշխատաշուկա մտնել և աշխատել, այստեղ որևէ խոչընդոտ ինքս չեմ նկատել, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ Տիկին Արմենի, Տիկին Էլմիրա, ճիշտ է ասված, հենց հաջողության բանալին հենց համբերության մեջ է, եթե ունենանք համբերություն ամեն ինչի կհասնենք, դե իսկ այսօրվա մեր թողարկումն էլ մոտեցավ իր ավարտին, ես վստահ եմ, որ կային դեռ բազում հարցեր, որոնք քննարկման կարիք ուներ, սակայն մեր ժամանակահատվածը ցավոք սրտի ավարտին հասավ, ես հույս ունեմ, որ մենք կհանդիպենք մեր հաջորդ թողարկման շրջանակներում, ցտեսություն։